Լոռու մարզի Բովաձոր համայնքում շատ խնդիրներ չկան։ Գլխավոր խնդիրը ճանապարհների անբարեկարգ վիճակն է, նշեց համայնքի ղեկավարը։ Համայնքում չկա նախադպրոցական ուսումնական հաստատություն։ Գյուղապետի խոսքով Բովաձորում այլ խնդիրներ չկան։ Կա դպրոց, մշակույթի տուն, գյուղում չկա ջրի խնդիր։ Համայնքը գազաֆիկացված է ամբողջությամբ, փողոցների լուսավորությունը մասնակի է։ Գյուղում 360 բնակիչ և 99 տնտեսություն կա։ Ճանապարհի խնդիր ունենք, այլ խնդիրներ չկան։ Անի Հարությունյան, Մոլորակ։